Սամվել Կարապետյանի թիմակիցները Կենտրոնական ընտրական հանձնաժողովից պահանջում են չեղյալ համարել ընտրությունների արդյունքները։ Որովհետև իրանք այնքան մարդ են բերել, կաշառել, բան արել ընտրությունների, նրանց սաղ ձայները սուտ են։ 99%-ը Սամվելի հավաքած ձայները սուտ են, կեղծիք են, փողով գնված։ Սամվել Կարապետյանի թիմակիցները Կենտրոնական ընտրական հանձնաժողովից պահանջում են չեղյալ համարել ընտրությունների արդյունքները։ Ինչ կարծիք ունեք այդ մասին։ Ես իրա չեմ քվեարկել իրան, դենց որ բան չեմ կարող ասել։ Կարապետյանի թիմակիցները Կենտրոնական ընտրական հանձնաժողովից պահանջում են չեղյալ համարել ընտրությունների արդյունքները։ Ինչ կարծիք ունեք այդ մասին։ Չի կրնար ըլլալ։ Ժողովուրդը գնաց տվավ, վերջացավ, երկրորդ անգամ Կողմ չեք դուք այդ ամեն ինչ։ Ոչ, սխալ է։ Ամեն ինչը շատ լավ էր, շատ ճիշտ էր։ Սամվել Կարապետյանի թիմակիցները Կենտրոնական ընտրական հանձնաժողովից պահանջում են չեղյալ համարել ընտրությունների արդյունքները։ Ինչ կարծիք ունեք այդ մասին։ Ինքը ընդհանրապես պետք է ձայն չհավաքեր իմ կարծիքով, որովհետև ես իրան չեմ հավանում։